Արհեստական բանականության, ռոբոտիկայի, կենսաբանության և տվյալագիտության առաջատար մասնագետներ, գործարարներ, գիտական աշխարհի մոտ 20 երկրի տեխնոլոգիական կենտրոնների ներկայացուցիչներ Երևանում են գլոբալ ինովացիոն ֆորումին մասնակցելու նպատակով։ Այն Հայաստանում իրականացվում է առաջին անգամ։ Կազմակերպիչները ցանկանում են ստեղծել այն հարթակը, որտեղ հայաստանյան և միջազգային ճանաչում ունեցող շրջանակները կկարողանան գիտական համագործակցության նոր ուղղություններ նախանշել։ Գլոբալ ինովացիոն ֆորումում մուտքից սկսած մասնակիցներին ողջունում են թվային լուծումներով։ Ինֆորմացիոն խորանարդն ամեն ինչ կպատմի։ Ընթերցելու համար Fast AR հավելվածն է անհրաժեշտ։ Ինքը այսպիսի քյուբա, որը որ ունի տարբեր կողմեր, AR ֆորմատով, Fast-ի մասին օրինակ ինֆորմացիա։ Երկու տասնյակ երկրների գիտական և տեխնոլոգիական կենտրոնների նորարար գիտնականները, գործարարներն ու առաջատար մասնագետները երեք օր կքննարկեն կենսաբանության նվաճումներն ու բանականության ապագան։ Fast հիմնադրամը Երևանում է հավաքել ապագայի գիտակներին և միանգամից զրույց Արմեն Օրուջյանի և Արմեն Օրուջյան 2.0 տարբերակի միջև։ Շատ կասկածներ կան, որ տեխնոլոգիաներն ու մարդը մի օր կձուլվեն, բայց դա արդեն տեղի ունենում։ Օրինակ ձեր հիշողությունը, դրա մի մասը ձեր մոբայլ սարքերում է։ Այն ձեր արտաքին հիշողությունն է, բայց որքան կպահպանվի այդ բացը երկու հիշողությունների միջև։ Արմեն 2.0, դու ուղղակի խելագար ես։ Ծափահարենք նրան և անհետացիր այստեղից, մեկընդ միշտ, դիկնայք և պարոնայք, կապեք ձեր ամրագոտիները, մենք սկսում ենք։ Առաջին գլոբալ ինովացիոն ֆորումը սկսված է ելույթներն ու քննարկումները երկու հիմնական ուղղություններով են՝ կենսաբանության սահմանները և բանականության ապագան։ Անգլերեն խոսքը նախագահը հայերեն է սկսում. Բարի լույս և բարի գալուստ Հայաստան, երկիր, որն ապագայի դարպաս է անվանում։ You are welcome to invest in this country. Մենք խրախուսում ենք ներդրումներ կատարել մեր երկրում, երկիր, որը երիտասարդ է, որը հավակնոտ է, որի ժողովուրդը տաղանդավոր է, որն ունի երիտասարդ կառավարություն և երկիր, որն իրեն զգում է 21-րդ դարում։ Հավատացած եմ, որ աշխարհի ապագա բացահայտումները կրկին վերադառնալու են այս դարպաս, որը 21-րդ դարի դարպասն է։ Այսպիսի հավաքները հնարավորություն են տալիս գաղափարներ փոխանակել, գործ ունենալ այն ամենի հետ, ինչն ուսումնասիրում ենք ու ինչը հաջողում։ Միասնական երևակայությունը փորձեր անելու միասնական համագործակցությունն ի վերջո բերում են հաջողության։ Միացյալ Նահանգներ, Ճապոնիա, Իտալիա, Գերմանիա, Մեծ Բրիտանիա, Շվեյցարիա, Ռուսաստան և Իսպանիա երկրների և գիտնականների ցանկը շարունակելի։ 20-րդ դարի նավթից մինչև 21-րդ դարի տեխնոլոգիաներ և դեպի 22-րդ դարի ոսկ ու փնտրտուք։ Գիտնականներն ու նորարարներն ապագայի հարցերն են իմի բերում։ Երեք տարի առաջ սկիզբ առած Fast նախաձեռնությունը մեր ծրագրերի հիմնական տարերից է։ Այն, ինչ անում ենք ապագային միտված, անում ենք, որովհետև Հայաստանը տեսնում ենք մի վայր, որտեղ մարդիկ կհավաքվեն ամբողջ աշխարից։ Հայաստանը տեսնում ենք մի վայր, որտեղ նրանք կարող են իսկապես ավելի հաջողակ դառնալ, երջանիկ և առողջ։ Գլոբալ ինովացիոն ֆորումն այն վայրն է, որտեղ խաչվում են հայաստանյան և միջազգային ճանաչում ունեցող գիտական շրջանակները։ Սա կարող է սկիզբ դառնալ նոր գիտական գործակցության,